Բա լավ, որ Նիկոլ Փաշինյանն եք ընտրելու, սպառնում է, որ նախկինները հետ գան պայմանականորեն, դուք օր ու արև չեք ունենալու։ Բա ո՞նց է ինքը լրագրողից ասել վարչապետ, եթե ինքը օր ու արև չի ունեցել, էլի, ո՞նց է ստացվել, որ դու նախկինների օրոք եկել ես, հա, ազատազրկման ազատազրկվել ես, հետո պայքարել ես, բնականաբար քո արտաքին տերերը քեզ աջակցություն ցուցաբերել են, հետո գնացել ես քայլելով եկել ես, ժողովրդին խաբել ես, 18 թվականը կազմակերպել ես ու մնացածը արդեն բոլորս անգիր գիտենք, հիշում ենք, ամեն օր բարձրաձայնում ենք։ Բա եթե այդ ամեն ինչը տես նախկինները բոբոներն էին, բա դու ո՞նց ես հայտնվել այդ աթոռի վրա, չես է գնում։ Հիմա այդ նույն նախկինները ասում են, ախպեր ջան, գնա, դու սպառվել ես, դու դավաճան ես, դու պարտվել ես, թող գնանք գոնե Ալիևի հետ բանակցենք, հասկանանք մեր երկրից ինչն է մնում, որ գյոյչա չդառնա Սևանը։ Դու ասում ես, սա անգամ լրագրողները ինձ պիտի ընտրեն, որ իրանք խոսելու հնարավորություն ունենան, ժողովրդավարություն ունի։ Բա որ ժողովրդավարություն չկար, դու ո՞նց ես եկել դարձել։